Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ինչ պահանջները լրատվամիջոցների հետ կմանրամասնեք, ինչ պահանջներ պիտի ներկայացնեք։ Իմի որ պահանջներ ներկայացնեմ, պատասխաններն էլ հստակ կլինի։ Սրբազան, ամեն դեպքում քնչական կոմիտեի ղեկավարը Սորի Նիկոլայն, ես շատ կարևոր բան եմ ասում։ Հա։ Հանդարտ է։ Ասորի Նիկոլայն եմ, հանդարտ է։ Ասում են, որ քնչական կոմիտեի ղեկավարը, ի տարբերություն նախին ճեմարանական արտգործնախարար Արադ Միրզոյանի, եկեղեցապաշտ է, սիրում է պատարակների գնալ, պատարակամատույցն անգիր գիտի։ Ինչ է կարծում, հնարավոր է, որ այսօր անսա եկեղեցու եպիսկոպոսի, արքեպիսկոպոսի ձայնը եւ իջնի ներքև բարձունքից։ Նախ մենք որևէ պահանջ իջնելու չիջնելու չենք դրել, ես քնչական կոմիտեի ղեկավարին ընդամենը մեկ անգամ եմ հանդիպել Արցախում։ Զրուցել եք։ Չէ, բարևել ենք, ողջագրվել ենք, այդքանը, գիտեմ, լսել եմ։ Ինչ տպավորություն է ստացել այդ հանդիպումից։ Այդ մի անգամն է, հիմա մի հանդիպումից Արցախում ենք եղել ամենաթեժ ժամանակ, թե չեմ սխալվում, հոկտեմբերի 18 կամ 19-ներ, պատերազմի ժամանակ էր, այդ ժամանակ եմ անցել։ Քնչական կոմիտեն է, չէ՞, նախաձեռնողը բոլոր, մենք ուղղակի գնալու ենք, որոշակի պահանջներ ունենք ներկայացնելու, որոնք իրենց գործառույթների մեջ են։ Մեր երկրում, խորքում ոչ մեկն էլ գործոն չի, բանի ջան, դուք ինձ դուք ինձնի շատ ավելի լավ գիտեք, այս ամբողջը մեկ մարդու կմահաճուկից է կախված, բայց ես հավատում եմ նաև որոշակի իմաստով մարդիկ, որոնք պաշտոնների գլուխն են, իրենք կարող են ինչ-որ ընթացքներ բեկել իրենց անաչառության սկզբունքով կամ արդարության սկզբունքով, հնարավոր է դա անել։ Ամեն մարդ չի, որ պետք է կամ կարող է ենթարկվել քմահաճույքներին, ապօրինի հրահանգներին ու հրամաններին, ինչպես ոստիկանությունը, ինչպես քնչական կոմիտենը, ինչպես դատախազությունը, որի հակառակը պետք է գործի, քան թե հալածելու քաղաքացիներին, այլ վերահսկողություն սահմանելու, հատկապես ծառայողների, պետական պաշտոնյաների գործողությունների վրա։ Մենք դա ենք ուզում տեսնել։ Սրբազան, ամեն դեպքում դուք բեկել եք նաև Փաշինյանի օրակարգերը, երեք տեսանք, որ նա հեծանիվով ամեն դեպքում երթևեկում էր և պահպաղակ էր բաժանում երեխաներին, սա ձեր խոսքին լսելու, հորդորին լսելու շարունակություն պետք է համարել։ Հիմա եթե նախ երեկել եմ ասել այդ մասին, ասեցինք, արեց հիմա, հուսան, որ մյուս բաներն էլ ասում ենք, անենք։ Սրբազան, թեև Հայաստանում կան բազմաթիվ քաղ բանտարկյալներ, մարդկանց նկատմամբ քրեական գործեր են հարուցում քաղաքական դրդապատճառներով, բայց եւ այնուամենայնիվ օտարերկրյա դեսպանությունները, միջազգային կառույցների ներկայացուցիչները կարծես թե լուր են, ինչով է պայմանավորված ձեզ այս քարտ բլանշը, Նիկոլ Փաշինյանի։ Ես բազմիցս ասել եմ, նախ մենք տեղեկատվություն, ամենասարսափելի բանը գիտեք որն է, որ մարդը որևէ ձևով տեղեկատվություն չունի, թե ինչ հարաբերություններ են, ինչ պայմանավորվածություն, ինչ խոստումներ են, ինչ մակարդակի վրա են, դրանք գրավոր են, բանավոր են, երդումներ են, խոստումներ են, ոչ մի բան մենք չգիտենք։ Ես անկեղծորեն ասած, վրդովմունք ունենալով հանդերձ, չեմ մեղադրում այդ մարդկանց, որովհետև իրենք տեսնում են, արձանագրում են, բայց հավատարիմ են մնում իրենց հավանաբար պայմանավորվածություններին։ Սա ամբողջ իմ ենթադրության ծիրից ներս է, ես չեմ կարող ասել, որ դա հաստատ ճշմարտություն է, բայց մեզ բոլորիս համար էլ զարմանք է, ինչպես կարող է, օրինակ, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը գնալ, ինչ-որ համաձայնագիր էր, և այլն, վերջին դեպքը, հենց ճիշտ այն օրը, որ մենք
ոստիկանության կամ ներքին գործեր նախարարության արջևին։ Խոսել ռեֆորմների մասին, հսկայական գումարներ տալ այսպես կոչված ոստիկանության ռեֆորմներին, երբ այդ նույն ոստիկանության շարքից 40 հոգիով նրանք խուլիգան են, ներդրված են, ոստիկանությանը չեն պատկանում, ծեծն մի օգու, կամ հենց պատկանում, ծեծն մի օգու, կամ հենց ԱԳՆ-ի դիմաց, դուք տեսել եք Աշոտ Հարությունյանին, նախկին փոխնախարար, գյուղատնտեսության, խորհրդական, մարդը կանգնած տեղը ներս են քաշում, 7 հոգով են, 10 հոգով են, գլխին արվածելով, ոտքին արվածելով, հիմա սա ռեֆորմ է, բա դա երես պաշտություն չի։ Ինքնիշական կոմիտեի նախագահն էլ է բազմիցս մամուլում հայտնվել, որ իր մոտ մարդկանց է կանչել, այո, իրեն է ծեծելու զովացների։ Ես չգիտեմ, նայեք, մամուլի տեղեկատվությունը ինչ որ կա, ես դրանք չեմ կարող որպես ճշմարտության բարձրագույն այսպես հաստատում ասել, բայց այն ինչ որ տեսնում ենք աչքով ու տեսնում ենք ռեֆորմ են չեն նախատեսել կամ հսկայական գումարներ են տվել բարեփոխումների համար, մենք հարց եմ տալիս, այդ բարեփոխումը, այսինքն եթե առաջ 3 հոգով էին ծեծում, հիմա 40 հոգով են ծեծում, բարեփոխվել է, բայց դրա մասին պետք է խոսեր ինքը, թե չխոսեր, թե թաքուն խոսել են իրար հետ։ Ես բարեկային ծառայությունն եմ համարում բարեփոխումս։ Բարեկային ծառայությունը մի մասնիկն է ընդամենը, բայց ընդհանուր համակարգի մեջ է, չէ՞, տեղավորված դա։ Իրենց աչքով տեսնում են, միայն բարեկային ծառայության մասին է ոստիկանության բարեփոխումը, բան մնացածը։ Մսակ պարզ երես պաշտությունը չուշանա։ Եվ մի հարց էլ էլի, այս օրերին այս պայքարի գործընթացի մեկնարկի զուգահեռ առաջ է տարվում արտահերտ ընտրությունների գաղափարը տարբեր շրջանակների կողմից, դա դիտարկում եք որպես այլ ընտրանքային օրակարգ։ Զարուհի ջան, եկեք դրա մասին հիմա չանդրադառնանք, այս սխալը խոսում եմ հայերեն արդեն, եկեք դրան չանդրադառնանք, դրա մասին չխոսենք։ Շատ ներեղություն եմ խնդրում, որ երբեմն միտքս ու արտահայտություններս իրար չեն համապատասխանում։ Սուրեն Պետրոսյան ու դա։ Այստեղ մի քանի օր ջերմություն ուներ Սուրենը, վատառող վիճակում։ Երբ կանդրադառնեք այդ թեմային։ Ժամանակին։ Եվ շնորհակալություն։ Հարգելի հետևորդներ, Սանչոսնյուզի հարգելի հետևորդներ, այս պահին Սրբազանը ողջունում է իրեն մոտեցող քաղաքացիներին, քիչ առաջ Կորյունը հարցնում էր, Կորյուն ջան, եկեք ասեմ, պարոն Ռուբիկ Կարապետյանն է այստեղ, մեր դիվանագիտական համայնքի ներկայացուցիչը, ձեր հարցինի պատասխան պարզապես ուզում եմ ասել, որ այսօրվանից սկսած մեր դիվանագետները այցելելու են բոլոր դեսպանատներ, Եվրոպական միության ներկայացուցչություն, այո, Եվրոմիությունից են սկսել բոլոր դեսպանատները, պայմանավորվածություն կա Սրբազան, թե որպես ասում։ Չէ, չէ, արդեն ձեռք են բերել հանդիպումների համար պայմանավորություն, ժամադրությունները կան, բոլոր խնդիրները իրենց կներկայացվի, կարող է ինքը ավելի մանրամասն ասել, հավանաբար այնտեղ որ շատ չուշանանք հիմա, հա, եղավ, շնորհակալ եմ։